Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի անիա վերակներուն մեջ կշարունակվին բեղումները։ Սևրի պայմանագիր երբևէ ուժի գործընթացած չէ հայտարարված և մինչ օրս կմնա արդիական։ Ավրորան 200 000 ԱՄՆ դոլար նվիրաբերել է Բեյրութի մեջ աղետի հետևանքները հաղթահարելու համար։ Լիբանանի նախագահը ընդունեց կառավարության հրաժարականը։ Ռուսաստանի և Սուրիայի զինված ուժերը կոչնչացնեն համայն անկին մեջ զինյալներ ու քարանցավները։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը Արդվինի Արիսյան ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին մեջ ներառված անիա վերակներում մեջ սկսեր են 2020 թվականի բեղումները։ Բեղումները, որոնց մասնակցեր են բազմաթիվ հնակետներ, ճարտարապետներ, մարդապաններ և հատկապես արվեստի պատմության մասնակետներ, բաժնվեր են 3 փուլերու. շրջակա միջավայրի բարեկարգման և մաքրման աշխատանքներու, այս տարվա աշխատանքը կշարունակվի 5 տարբեր տարածքներու մեջ։ Բեղումներու ժամանակ հայտնաբերվեր են միջնատարյան շրջանին տարածքին մեջ բնակվող որոշ քաղաքագրություններու պատկանող կերամիկական իրեր և մեդաղաթրամ։ Հուլիսի 6-ին սկսած բեղումները կշարունակվին մինչև սեպտեմբերի 10-ը։ Արցախարտակին կորձոս նախարարությունը հայտարարություն տարածել է Սևրի պայմանագիրը 100-ամյակի առիթով։ Հայտարարության մեջ մասնավորապես հսված է 100 տարի առաջ 1920 թվականի օգոստոսի 10-ին Փարիզի Սևր արվարձանին մեջ կստորագրվի խաղաղության պայմանագիրը, մեկ կողմ է, որպես գլխավոր ճաշնագից պետությունները բրիտանական գայսրության, Ֆրանսիայի, Իտալիայի և Ճապոնիայի, ինչպես նաև անոնց ճաշնագիցներ Հայաստանի, Բելգիայի, Հունաստանի, Հեջազի, Լեհաստանի, Պորտուգալիայի, Ռումինիայի, Սերբա, Խորվաթա, Սլովենական պետության և Չեխոսլովակիայի իսկ մյուս կողմը առաջին աշխարհամարտին բարդություն գրած Թուրքիո կողմը։ Պայմանագիրը կփաստեր հայերու իրավադիրությունը հայկական լեռնաշխարհի պատմական հայկական տարածքներու նկատմամբ։ Սևրի պայմանագիրը Հայաստանին վերաբերող թրույթները չեն իրականացած միջազգային և դարաշրջանային շարք քաղաքական գործընթացներու պատճառով, սակայն պայմանագիրը երբևէ ուժը չէ գործընծուցած և մինչ այսօր կմնա արդիական։ Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիրներն ու Բարաֆեյանը, Վարդան Գրիգորյան, Նորուբեն Վարդանյանը և Ավրորա մրցանակի ընդդրող հանձնաժողովի նախակալ լորդ Արաթարզին հայտարարել են, որ Ավրորան 200 000 ԱՄՆ դոլար կնվիրապերել Լիբանանի մայրաքաղաք Բեյրութի բնակիչներուն աջակցելու համար։ Այս մասին Արմեն Պրեսին դիագացուցին Idea հիմնադրամեն։ Մենք խորաբես կցավինք Բեյրութի մեջ տեղի ունեցած ողբերգական բայթունի համար և կմիանանք Լիբանանին հրատապ օգնելու համաշխարհային չանքերուն։ Ինչպես Լիբանանը կանգնեց մեր գողքին հայոց ցեղասպանության ետք, այսօր մենք Լիբանանի ողջ ժողովրդին կաչակցինք։ Որպես Ավրորա մարդասիրական նախաձեռնության ներկայացուցիչներ, մենք կոչ կնենք հումանիտար բոլոր կազմակերպություններուն կատարել հնարավորին ամեն ինչ Լիբանանին աջակցելու համար։ Մենք կոչ կնենք աշխարհի բոլոր հայերուն սադարելու Լիբանանի ողջ բնակչությանը, ինչպես նաև հայ համայնքին կհայտարարեն Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիրները և Ավրորա մրցանակի ընդդրող հանձնաժողովի նախակահը։ Լիբանանի նախագահ Միշել Աունը ընդունել է վարչապետ Հասան Դիաբի կառավարության հրաժարականը Բեյրութի մեջ օգոստոսի 4-ի տեղի ունեցած բայթունեն ետք։ Նախագահը խնդրել է կառավարությանը չմնալ թիտորդի թերեն, քանի որ Բեյրութը ամայացած հզոր բայթունեն ետք հասարակական վրդովմունքը գաճի։ Միշել Աունը խնդրել է վարչապետին կատարել բարդականությունները մինչև նոր կառավարության ձևավորումը, գահաղորդե Ալ Ջազիրան։ Բեյրութի մեջ օգոստոսի 4-ի տեղի ունեցած բայթունը խլել է մոտ 200 մարդու կյանքը և վիրավորել է 6000 հոգիի։ Դիաբի հրաժարականի մասին հայտարարել է ժողովրդին ուղղված հեռուստաուղերձի ժամանակ և ասել է, որ ինքը եկել է այն եզրակացության, որ կոռուպցիան Լիբանանի մեջ ավելի շատ է, քան բեդությունը։ Այդ քայլը կարող է ճանապարհանալ նոր կառավարության շուրջ ցկցկվող բանակցություններու համար բարեփոխումներու հրադապ կոչերու ֆոնին։ Սուրիական սագրավորներու և ռուս ռազմական ինժիներներու համակված ջոկատը կիրականացնե ականազերծում, ինչպես նաև գվորոնա և կոչնչացնե քարանցավներ, որոնցում աբորինի զինված խմբավորումներու անդամները կազմակերպել են թաշտային շտաբներ, հիվանդանոցներ և հենագետեր Սուրիայի համանահանգի հարավարևելքին մեջ։ Ռուսական ինժեներական թասակի հրամանատար Անդրեյ Զախարգովը նշել է, որ քարանցավներն մեկը հայտնաբերվել է վերջերս լքված բնակավայրի մոտ, արդյունքին այն ոչնչացավ բայթունի արդյունքին։ Ավեգիչները Սուրիո մեջ պատերազմին սկսել էի վեր հաստատվեր են համայն հանքին մեջ։ Այս մի քանի դարիներու ընթացքին պազում պնակավայրերու մոտակայքին գարուցեր և գահավորվեր են կարանցավներ, որոնք մինչև այսօր կոգտակործվին ավեգիչներու կողմէ։ Արևմտյան Հայաստանի և Վրաստանի սահմանին 2600-ից 3500 մետր բարձրության վրա գտնվող Արսիան սարահարթը կգրավի բնության սիրահարներու և քաղաքի աղմուկեն գդրվի ցանկացողներու ուշադրությունը։ Սարահարթի բնությունը դարբա բոլոր եղանակներուն կբարուրվի տարբեր քեղեցկությամբ, այն շրջապատված է լիջերով, որոնք դարաշրջանին մեջ լեգենդ դարձած են և հարուստ բուսական աշխարհով։ Արսիան սարահարթի լիջերով հարուստ բուսականությամբ, քայլուղիներով և հանքստյան կոդիներով իդեալական աշխարհագրական վայր է բոլոր անոնց համար, ովքեր կցանկանան դարբեր ոմի
միջավայր դեսնել։ Արսիան եկող այցելուները իրեն ճանապարհին հնարավորություն ունին նաև դեսնելու Ցուգերու լիճը եւ պատմական Դիբետ եկեղեցին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն Ասմար Յամանի ստեղծագործությունը։ Asmar yaman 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 dile baruda la do yaman Asmar mi kamel dun mufe lusna gere sen kere tuhe Բակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։